Շուրջ 4 տասնյակ գեղարվեստական եւ հանրամատչելի գրքերի հեղինակ Հայկ Խաչատրյանը ծնվել է 1926 թվականի դեկտեմբերի 15-ին Արցախյան Դահրավ գյուղում։ Նրան ժամանակակիցները ճանաչում էին որպես պատմավիպասանի, լրագրողի, ով նաեւ այնպիսի պատասխանատու պաշտոններ էր զբաղեցրել, ինչպես Արմենպրես գործակալության ղեկավարի, Հայրենիքի Ձայն թերթի խմբագրի տեղակալի պաշտոնը, երկար տարիներ հայկական հանրագիտարանի պատասխանատու քարտուղարն էր, ինչպես ժամանակակիցներն են վկայում փաստացի լուսերին տանելով դրա ստեղծման ոչ բերը։ Այդ ծանր ու աշխատատար գործի հետ նա նաև պրպտում էր հայոց պատմության խորքերը, պատմական սուղ աղբյուրներից քաղելով այն ամենը, ինչը կարող էր ժամանակակից մարդուն ճանաչելի դարձնել Տիգրան Մեծի, Արտավազդի, Արտաշեսի, Քերթողահոր, հայկական արքանների ու թագուհիների կերպարները, հայոց հինավուրց մայրաքաղաքների նիստնուկ կացը։ Ուսանող էի, գնում էի Երևան, այցելում էի իրեն։ Նա մի այսպիսի մի քիչ երևի ավելի փոքր սենյակում նստած է եւ թաղված է գրքերի, թղթերի, չգիտեմ, մեծ արխիվի մեջ, եւ միշտ ասում էր ինձ. Սիրված տես, ես օրը 100 անգամ իջնում եմ պատմության խորքերը ու հետ եմ գալիս։ Անչափ հետաքրքիր էր կարդալ Հայկ Խաչատրյանի աշխարհա ճանաչողական պատումները, պատմագրության մասին չեն խոսում որպես մեծ մարդ, մեծ վիպասան։ Ես այսօր իմ ամենայն խոնարհումն եմ բերում այդ մեծ մարդու մարդ հանրագիտարանի նկատմամբ, սերունդները պետք է արժևորեն։ Այսօրվա միջոցառման մասնակիցները գնահատանքի խոսք ասացին Հայկ Խաչատրյանի հիշատակին, արժևորելով նրա թողած ժառանգությունը, նաև ցավով փաստելով, որ իրականություն չդարձավ տարիներ առաջ ծրագրվածը՝ մեծ արցախցու գրող եւ գիտաշխատողի 90-ամյակն ավելի շուքով նշելու վերաբերյալ։ Ցանցած տարիներին բավական իրադարձություններ տեղի ունեցան, որոնք որոշակի դժվարություններ առաջացրին այդ կազմակերպչական հարցերի շուրջ։ Պարզ դարձավ, որ այն խնդիրները, որ մենք ցանկության կարգով առաջադրել էինք եւ անհրաժեշտություն ենք համարել, այս կար ժամանակամիջոցում իրականացնել հնարավոր չէ։ Այսօր շեշտելով, որ պատմավիպասանի գրական ժառանգության հիման վրա նաև մի ողջ սերունդ է դաստիարակվել, քննարկման մասնակիցները մտքեր փոխանակեցին, թե ինչ կարող են անել, որ հարյուրամյակի միջոցառումները պատշաճ մակարդակով նշվեն։ Այսօր Հայկ Խաչատրյանին մեծարելով, մենք մեծարում ենք ոչ թե Հայկ Խաչատրյանին, նրան այսօր դա պետք չի։ Մենք դա անում ենք մեզ համար։ Երևի այդ համեստությունն է պատճառ եղել, ես սենց եմ մտածում, որ ինքն էլ այնպես շատ համեստ է, ինչ որ գնահատվել։ Երևի դա է եղել պատճառը։ Եթե նա այդքան համեստ չլիներ, երևի ավելի շատ էր գնահատվել, բայց երևի թե համեստ չլիներ, այդքան մեծ գրող չէր լինի։ Առաջարկներից մեկը Հայկ Խաչատրյանի գրական ժառանգությունը վերահրատարակելուն էր վերաբերում։ Կոչ կանի, եթե հնարավոր է, ասենք այն իրավասու կառույցները, նաև պետական մարմինները, եթե հնարավոր է Հայկ Խաչատրյանի վեպերը, պատմավեպերը աշճանաբար սկսեին մինչև 100-ամյակը մի այսպիսի մեծ 12 հատոր, թեկուզ 12 վեպերի արմավ, ասում գոնե այդքանով հրատարակեին, որպեսզի ամբողջական պատկերացում լինի եւ դա ակադեմիական հրատարակություն լինի։ Հնչեցին այլ առաջարկներ եւս, դրանք ավելի կոնկրետացնելու, ինչպես նաեւ կազմակերպչական մի շարք հարցեր լուծելու համար Հայկ Խաչատրյանի երկրպագունները միջև 100-ամյակ ժամանակ ունեն, թեև նրանց կարծիքով այդ միջոցառումները պետք է ոչ թե կենտրոնանան մեկ տարվա ընթացքում, այլ նաեւ հոբելյանական տարուն նախորդող ժամանակաշրջանում։ Լուսինե Ավանեսյան, Բենիկ Ղարախանյան, օր